Ու մտքով կանցներ, որ պատերազմի ամենադաժան ճանապարներով անցած այս տղաները, զենք բռնած ու փոշուտ ճակճկած ձեռքերով մի օր էլ այսքան նուրբ աշխատանք կկատարեն։ Տիկին Հելենը Միացյալ Նահանգներից Հայաստան է եկել հատուկ հենց այս տղաների համար, որ նրանց արվեստին մոտեցնի, նրանց կողքին լինի։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում է որպես կամավոր։ Արցունքներն անընդհատ փորձում է թաքցնել, բայց այսօր հույզերը մատնում են 30 տարվա մանկավարժին։ Ոչինչ, այսօրվա արցունքները միայն երջանկության են։ Մարտի 8-ի կապակցությամբ անակնկալ են պատրաստել իր տղաները, բոլորն իրենն են։ Նահանգներում ապրող իր որդիներն ու թոռները չեն նեղանա, առայժմ այս տղաներին է մայրություն անելու, ասում է, Հայաստանում կմնամ այնքան, մինչև տղաներս հերթով դուրս գրվեն։ Պատրաստումից հետո բոլորս ահավոր վիճակում էինք, ինչի միջով տղաներն անցան, ինչի միջով մենք որպես և Հայաստանում, և Սփյուռքում։ Եվ տեղս չէի կարողանում գտնել, չէի կարող մնալ Լոս Անջելեսում, պետք է լինեի տղաների կողքին, որպեսզի կարողանամ փոխանցել են գեղեցիկը, ինչ որ ես կարող էի, ինչ որ ես ունեի։ Տղաները կատակում են, թե սկզբում մենք էլ չէինք հավատում, որ կարող ենք բան ու գործ թողնել, թիթեռ նկարել, բայց տիկին Հելենի սիրո ու ջանքերի շնորհիվ ամեն ինչ այլ կերպ դասավորվեց։ Ճիշտն ասած, ես առաջի դասերին չեմ մասնակցել, մի փոքր իմ համար անհետաքրքիր, բայց երբ որ եկա արդեն աշխատանքները տեսան, որ իրոքից սիրահարվեց ես գործին։ Երկրորդ անգամ կյանք ստացած այս տղաները հիմա երկրորդ կյանք են նվիրում թիթեռներին։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում պատրաստվում են ցուցահանդես վաճառքի։ Ստացված հասույթը կենտրոնում բուժվող տղաների համար է։ Տիկին Հելենը նաև հույս ունի, որ տղաներն այս ցուցահանդեսով կարևոր ուղերձ կհասցնեն մարդկանց։ Թիթեռները իրենք ինձ համար սիմվոլիկ են ուղերձ ավելի լավը դառնալու, չէ՞ որ թիթեռը թրթուր վիճակում է, հետո դառնում է հարսնյակ, հետո թևերը բացում է և ճախրում է այդ գեղեցկությունը։ Մենք պետք է սովորենք թիթեռից կատարյալ է ձգտենք դառնալ կատարյալ։ Բոլոր թիթեռները իրական են աշխարի բոլոր գույներով ու երկրագնդի տարբեր ծայրերից։ Առաջին հայացքից հեշտ թվացող այս աշխատանքը գիտելիք, անհավանական համբերություն ու զգուշավորություն է պահանջում։ Կողից շատ հեշտ են երևում, ապակիա մեջը թիթեռ ճուղա այնպես կպցրած է իրար, բայց իրանկարում շատ բարդ աշխատանք է ինքը իրենից ներկայացնում։ Մենք եթե փշրվում են, դրա համար ամեն մի քայլը պետք է ուշադիր լինենք, շատ նուրբ աշխատենք իրանց հետ, բացի փշրվելուց նաև գույնը վերանում է իրանց վրայից։ Թիթեռները բերվում են չորացրած վիճակից, իրանք լրիվ բնական են, արդեն տվյալ տեսքը ստանալու համար հարկավոր է 1-2 օր ժամանակ։ Աշխատուժն արդեն համաչափ բաշխել են, ամեն մեկն անում է այն, ինչ լավ է ստացվում։ Վարդանը միանգամից է վարպետացել։ Տեսնում եք ներարկիչով են սոսնձում և շատ հեշտությամբ կարող է ներս գնալ սոսինձ, իսկ եթե ներս գնա, ամբողջ կոմպոզիցիան կպչանա։ Այս կոմպոզիցիաներից ոչ մեկից երկրորդը չի կարող ստեղծվել։ Բնության մեջ ոչ մի տեղ չեք գտնի նույն թիթեռից, ծառի նույն ճյուղից։ Սեյրանը թիմի PR մասնագետն է, մեկ առ մեկ նկարում է բոլոր աշխատանքները, տեղադրում Instagram-յան իրենց էջում։ Էջը արդեն 2 օր է ինչ բացվել է, 845 հետևորդ, ունենք 1000-ից ավել դիտում, թե ինչպես է աշխատանքները իրականում այստեղ։ Անկախ նրանից, թե որ աշխատանքն ինչ տեսք ունի, օրգանական ապակուց այս բոլոր տուփերի մեջ մի ուրիշ էներգիա կա։ Մայրության ու գեղեցկության տոնին ընդառաջ ապրիլի 3-ին Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում բոլորը վաճառքի կհանվեն։ Ինչը կարող է ավելի լավ նվեր լինել։ Աշխարի ամենաթանկը, զինվորի սերը, հավատը, կյանքի ու մահվան սահմանագիծը, վերածնվելու խորհուրդը ու մի ամբողջ կյանք խտացված է ապակյա մեկ տուփի մեջ։ Ռուզաննա Վարդերեսյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։